Arustera norit zgrum e në jeve vetan gaure u gol. Ka ajsor va khagi arachin gola, jef Albert Gevorkian de. Ajsor irtimi kazmume, jef jezrapakume. Arsen Ambarcumiani gerazans pohantsume, testume kishpes Gevorkian arzaganket. Այս փոխանցմանը կենտրոնական արձակուղի դիրքից թեպետ Էրիկ Միքայելյանն էլ այստեղ պակաս գործ չարեց, շեղեց Սուրկանովին, գրավեց նրա ուշադրությունը դարպասային հրապարակում, շանս չեն տալիս Ֆալկոնսին գոտուց դուրս գալու, Գևորգյան լավ նետում է եւ գոլ։ Հանդիպումը այսօր խաղարապարակում հրաշք դեր է գործում, ուղակի 2 գոլ արդեն Ալբերտ Գևորգյանի կատարման, բայց ինչպես ստացավ տափողակը եւ կարճ թափով այսպես նետեց եւ գնում է առաջ Մաքսիմ Կուզնեցովը, լավ փոխանցում է, պատասխան փոխանցումը եւ Սուրկանով հրաշք է գործում Դենիս Սուրկանովը, Էրիկ Միքայելյանը նետման փոխարեն վերադարձրեց թափողակը Մաքսիմ Կուզնեցովին, դա անսպասելի էր բոլորի համար եւ Կուզնեցովի նետումից հետո ինչ որ կերպ Սուրկանովը կարողացավ փակել դարպասը, առայժմ օրվա սեյվը կատարեց Դենիս Սուրկանովը, ուղակի հրաշ ուղարյուստերի պատասխանը, Արտյոմ Կուզնեցով լավ արագություն է զարգացնում, Արտյոմ Կուզնեցով գոլ, այնուամենայնիվ արարեց սանատական անցումից հետո գոլ Արտյոմ Կուզնեցովը եւ շատ գեղեցիկ ամեն ինչ արեց, տեսեք ինչ դաթար պահեց Սուրկանովի առջև, արգելակեց շատ կտրուկ, սպասեց միջև կնստի Սուրկանովը եւ բարձրացրեց տափակն ու անցկացրեց. Ասբանդյան խլեց տափակը Դավիթ Գրիգորյանը եւ գնում է առաջ, Գրիգորյան եկել է Ամբարծումյանը օգնելու, փոխանցում գոլ, Արսեն Ամբարծումյան 4-0, ինչ լավ խաղարկեցին Ամբարծումյանը եւ կատարեց այսպիսի գծած փոխանցում ու մեկ հպումով Արսեն Ամբարծումյանը գրավում է դարպասի մոտակա անկյունը, շատ գեղեցիկ գոլ ստացվեց կոմբինացիոն առումով եւ Ամբարծումյանն իր գոլը խփում է այսօր 4-0, Ֆալկոնսի հոկեյիստերը բայց գոլ խփել չեն կարողանում, հիմա միգուցե կստացվի, ոչ, նետումը թույլ է եւ Ախմիչինը փակում է տափողակը, մստենք ինչ եղավ այստեղ, Զազբանդյանը փոխանցեց, նետում էր Խոլստովը եւ նորից Արսեն Ամբարծումյանը նրանից խլեց ու գնում է առաջ, Ամբարծումյան, Ամբարծումյան եւ խախտում գոլ, խախտում էր հետաձգված կարելի ասել Արսեն Ամբարծումյանին, գցեց Դավիթ Զազբանդյանը, բայց այնպես որ Դավիթ Զազբանդյանը չի հեռացվի, այստեղ նա ակնհայտորեն խախտեց կանոնները, բայց Ամբարծումյանը այս իրավիճակում էլ կարողացավ գոլ խփել, դուբլ է ձևակերպում Արսեն Ամբարծումյանը, նետում Ախմիչինի համար բարդ չէ, հանգիստ հեռացրեց եւ գոլ, վերջապես Ֆալկոնսին հաջողվում է թռչել արշիվը, 4 հանդիպում անցկացնել Այրատ Ախմիչինը չկարողացավ, թեպետ շատ քիչ էր մնացել դրա համար, այսպես անդադար խախտելով կանոնները առյուստերն ի վերջո պատժվեցին, Ալեքսեյ Ռեպինն է դառնում գոլի հեղինակ եւ աշիվ դառնում է 5-1, ոտքերի արանքով Ախմիչինի անցավ տափողակը, Ինսաֆ Նուրեևն է գոլային փոխանցման հեղինակը, հաջորդ շաբաթ Փյունիկը եւ Պղպեղները կրկին 2 հանդիպում կանցկացնեն, հաջորդ շաբաթ եւ Կիրակի, իսկ այս ռեպորտաժը ավարտում ենք, Արթուր Արությունյանը հեռարձակման ռեժիսորն էր, Էդուարդ Կալանթարյանը մեկտաբանեց խաղը ձեզ համար, կհանդիպենք հոկեյի ընթացքում։